Փոքրիկ խմբակը հերթական անգամ ցնցումների մեջ է ընկնում, փորձում են ցույց տալ իբրև թե չեն վախենում, բայց առավոտից երեկո խոսում են Սամվել Կարապետյանի մասին, խոսում են մեր մասին, ուժեղ Հայաստանի մասին։ Դա բնականաբար ցույց է տալիս իրենց թուլությունը։ Ճիշտն ասած, փոքրիկ խմբակի թեման առաջարկում եմ փակել, քանի որ իրենց իրերը հավաքելու ժամանակն է արդեն, որ հետո հափշտակ չստացվի իրերը հավաքել։ Սամվել Կարապետյանին ճանաչում են բոլորը, գիտեն որպես բարեգործ, գիտեն որպես հաջողակ մարդ, գիտեն որպես հողին կպած մարդ, այսինքն մեր շրջանների ժողովուրդը առավել ևս ճանաչում եւ հասկանում է նրան։ Փորձում ենք ներկայացնել այն ծրագրերը, որոնք Սամվել Կարապետյանը առաջարկում է եւ 100% իրականացնելու է։ Սիրելի արմավիրցիներ, ես համոզված եմ, որ դուք ցույց եք տալու իրական, այսպես չվախեցող, իսկական մեր Արմավիրի եւ քաղաքի եւ կողքի գյուղերի ձեր կամքը։ Եւ ես համոզված եմ, որ ուժեղ Հայաստան լինելու է հենց առաջին հերթին Արմավիրում։ Շնորհակալություն։